Մարզային ֆորտունայի եթերում լրատվության ժամը, դուք դիտում եք մոլորակի գլխավոր թողարկումը, բարև ձեզ։ Եվ այսպես Կիրակին լոռու մարզում ընտրական էր, բայց ոչ այնքան ակտիվ։ Ողջ մարզում ընտրություններին մասնակցել է իրավունք ունեցողների 50% միայն, շուրջ 40,000 մարդ։ Հիմնականում համայնքապետերը վերընտրվել են, կան նաև բացառություններ։ Ընտրությունների արդյունքներն ամփոփել է Վաչե Մատինյանը։ Նախորդին ամբողջ հանրապետությունում կայացան ընտրություններ, որոշ համայնքներ խոշորացվեցին, որոշներում կայացան հերթական և արտահերթ ընտրություններ։ Ընտրությունները չշրջանցեցին նաև լոռու մարզը, մարզի 61 համայնք խոշորացվեց 10-ի կազմում, ընտրվեցին նոր համայնքի ղեկավարներ և ավականու անդամներ։ Ընտրությունները լոռիում ընթացել են առանց միջադեպերի, վստահեցնում են 3 տարածքային ընտրական հանձնաժողովները։ Ընտատեղամասերը բացվել են ճիշտ ժամին և փակվել ժամանակին։ Ոչ ընտատեղամասերում գրանցվել են միայն մարդկանց և մեքենաների կուտակումներ։ Հավաստագրված 11 դիտորդական առաքելություն իրականացնող կազմակերպության ավելի քան 1000 դիտորդներից ոչ մեկը լոռու մարզում չիրականացրեց իր առաքելությունը։ Ընտրություններին որպես համայնքի ղեկավարի թեկնածու առաջադրվել էր 28 քաղաքացի, որոնցից 5-ը մինչ ընտրությունները ինքնաբացառք հայտարարեցին։ Արդյունքում տարբեր համայնքներում համայնքի ղեկավար ընտրվելու համար պայքարեցին 23 թեկնածու, նրանցից 13-ը ներկայացրեց Հայաստանի Հանրապետական կուսակցությունը, 10-ը անկուսակցականեր, մյուս քաղաքական ուժերից թեկնածուներ չեն եղել։ 3 տարածքային ընտրատեղամասերում ողջ գիշեր ամփոփվել են ընտրությունների արդյունքները, մարզում ընտրության իրավունք ունեցող 80,181 քաղաքացուց ընտրություններին մասնակցել է 40,185-ը, որը կազմում է ընտրողների 50.1%-ը։ Ամենաակտիվ մասնակցությունը գրանցվել է Շնող համայնքում 74.34%։ Ընտրություններին պասիվ են եղել Ստեփանավան համայնքի բնակիչները 34.74%։ Լոռու մարզի 10 խոշորացվող համայնքներից 5-ում ընտրությունները անցան առանց մրցակցության, իսկ մյուսներում պայքարը թեժ էր։ Ստեփանավան համայնքում Միքայել Ղարաքեշիշյանը 5028 կողմ և 112 դեմ արդյունքով վերընտրվեց Ստեփանավան խոշորացված համայնքի ղեկավար։ Էդգար Շակյանը 4484 կողմ և 55 դեմ արդյունքով վերընտրվեց Տաշիր խոշորացվող համայնքի ղեկավարի պաշտոնում։ Սարչապետում 1585 կողմ և 100 դեմ արդյունքով վերընտրվեց Բորիս Բարոյանը։ Լոռի Բերդում էլ Արայիկ Ներսիսյանը վերընտրվեց 2004 կողմ և 147 դեմ արդյունքով։ Ալավերդիում գործող քաղաքապետ Կարեն Փարամուզյանը չառաջադրվեց, իսկ համայնքի ղեկավարի միակ թեկնածուն Սասուն Խեչումյանը, ում լոռու մարզում ամենաշատն են դեմ քվեարկել, 6914 կողմ և 820 դեմ արդյունքով ընտրվեց Ալավերդի խոշորացվող համայնքի ղեկավար։ Մյուս համայնքներում համայնքի ղեկավար ընտրվելու համար պայքարում էին 13 թեկնածու, Աղթալա խոշորացված համայնքում ընտրությունների արդյունքում գործող քաղաքապետ Հայկաս Խաչիկյանին հաղթեց Ճոշկան համայնքի ղեկավար Արկադի Թամազյանը։ Մեծավանում առաջադրված 3 թեկնածուներից հաղթող ճանաչվեց Սերոժ Ավարդանյանը, ով արդեն 24 տարի է զբաղեցնում է այդ պաշտոնը։ Կուրթանի համայնքապետ Մհեր Գևորքյանը ընտրությունների արդյունքում հաղթեց Գյուլագարակի գործող համայնքապետ Խաչիկ Վարդանյանին։ Շնողում առաջադրված 2 թեկնածուներից համայնքի ղեկավար վերընտրվեց գործող համայնքապետ Դավիթ Ղումաշյանը։ Օձունում գործող համայնքապետը առաջ անցնելով 3 թեկնածուներից վերընտրվեց համայնքի ղեկավարի պաշտոնում։ Վաչե Մատինյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը, այժմ առաջարկում եմ դիտել տեսանյութ ընտրությունների ընթացքի մասին։ Տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ 2017 առաջին հերթին հարց է առաջանում, ուր էին դիտորդական առաքելություն իրականացնող գերակտիվ կազմակերպությունները, որոնց օրինակ ազգային ժողովի ընտրություններում կարելի էր տեսնել ամենուր։ Այսօր լուրեին, չկային և ոչ մի դիտորդ չթակեց ոչ մի ընտրական տեղամասի դուրը, ողջ պատասխանատվությունը թողնելով զանգվածային լրատվամիջոցների և վստահված անձանց վրա։ Ուշագրավ է նաև հանգամանքը, որ թեկնածուների 70%-ը հանրապետական կուսակցությունն էին ներկայացնում, մնացածը անկուսակցական էին։ Ստացվում է, որ այս ընտրությունները գոնե լոռու մարզում մտահոգում էին բացառապես հանրապետականներին ու անկուսակցականներին։ Արդյունքում կարելի է ձևակերպել այսպես. լոռիում ընտրությունները անցան քաղաքական բազմաթիվ ուժերի և դիտորդների անտարբերության ֆոնին։ Օրվա գլխավոր լուրն էր, իր քաղաքացիական պարտքն է կատարել լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը ընտանիքի հետ։ Նա վաղ առավոտյան տեղեկացրեց, որ հետևում է ընտրությունների ընթացքին։ Մինչ օրվա ավարտը մարզպետը այդպես էլ վատ լուր չլսեց, ընտրությունները անցան խաղաղ ու առանց միջադեպերի։ Ոչ միայն իմ, նաև ժողովրդի սպասելիքները մեծ են, և
ես ինքս մեծ հույսեր ու սպասելիքներ ունեմ հատկապես խոշորացվող համայնքների հետ, որովհետև շատ կարևոր մի վարչատարածքային ծրագիր է իրականացվում Հայաստանի Հանրապետությունում։ Ալավերդիում ընտրության գնաց ազգային ժողովի փոխնախագահը Էդուարդ Շարմազանովը, իր քաղաքացիական պարտքը կատարելուց հետո խոսեց բացառապես Ալավերդու եւ իր ակնկալիքների մասին։ Մեր ժողովուրդ արժանի է, որպեսզի մենք բոլորս, թե երկրի օրենսդիր, թե գործադիր, թե տարածքային եւ թե տեղական ինքնակառավարման մարմինները աշխատենք ավելի արդյունավետ։ Ինչ վերաբերում է Ալավերդիում ընտրություններին, ապա պետք է նշել, որ Ալավերդին թերևս այն համայնքներից է, որտեղ թվում էր, թե ինտրիգ կա։ Գործող քաղաքապետ Կարեն Փարեմուզյանը թեկնածությունը չառաջադրեց, բայց գլխավոր ինտրիգը այդպես էլ մնաց միայն դա։ Առաջադրվեց Սասուն Խեչումյանը և դարձավ միակ թեկնածու։ Այսօր նրան ալավերդիները կամ այո, կամ ոչ են ասել։ Ընտրվելուց հետո Խեչումյանը հրաժեշտ կտա մարզպետարանի ընտանիքի կանանց և երեխաների իրավունքների պաշտպանության բաժնի պետի պաշտոնին և կդառնա Ալավերդու վերջին 2.5 տարվա երրորդ քաղաքապետը։ Ես ընտրեցի առաջին հերթին հանուն մեր միավորման և երկրորդ հերթին մեր հանուն մեր ներդաշնակ զարգացման բոլոր համայնքների, բոլոր բնակավայրերի։ Հիմա Ստեփան Ավան կրկին ոչ մի արտառոց բան, միակ թեկնածուն գործող քաղաքապետ Միքայել Ղարայքեշիշյանն է։ Միայն ավականու թեկնածուններն էին փոքրինչ շատ, բայց դա ընտրությունների ընթացքի վրա ոչ մի ազդեցություն չունեցավ, ոչ մի խնդիր ու ոչ մի միջադեպ։ Օրը խաղաղ էր, քաղաքապետի գլխավորությամբ բոլորը քվեարկում էին քաղաքի բարօրության համար։ Հանուն մեր քաղաքի ու մեր երկիր առաջընթացի ապագայ։ Հաշտ ու համերաշ խնդրություններ տեղի ունեցան նաև Տաշիր քաղաքում, Էդգար Արշակյանն էլ մնացել էր առանց մրցակիցների։ Մրցակցության պակասը, սակայն, տաշիրցիների և հարակից համայնքների բնակիչների ակտիվության վրա ոչ մի բացասական ազդեցություն չունեցավ, եկան, ընտրեցին ու հեռացան։ Քրակեցի հանուն ապագայի տաշիրին, հանուն ավելի բարեկարգ տաշիրի և խշորացվող տաշիրի։ Քաղաքային համայնքներից կրքերը թեժ էին միայն Աղթալա քաղաքում, որտեղ քաղաքապետի պաշտոնի համար այսօր պայքարել են գործող քաղաքապետ Հայկ Խաչիկյանը, նախկին քաղաքապետ Սուրեն Թամազյանը և Ճոճկան համայնքի գյուղապետ Արկադի Թամազյանը։ Անկախ մրցակցության ակտիվությունից այստեղ լուրջ միջադեպեր չեն գրանցվել, արդյունքները հայտնի կդառնան ավելի ուշ։ Ինչ վերաբերում է գյուղական համայնքներին, ապա պատկերը առանձնապես տարբեր չէ, թեկնածուները կրկին սակավաթիվ էին, պայքարն էլ շրջանցել է գրեթե բոլոր համայնքները։ Այն համայնքներում, որտեղ պայքար այնուամենայնիվ կար, միջադեպերի մասին ահազանգեր չեն ստացվել։ Ինչ վերաբերում է ավական ու ընտրություններին, ապա այս իմաստով ևս ընտրական օրը անցել է խաղաղ։ Սպասումները մեծ են, ճիշտ ասած, և հաղթական սպասումները։ Ստանալով բնակիչների քվեն, մարդկանց հույսերը արդարացնեմ։ Հանուն մեր միավորող համայնքների և ժողովրդի բարեկեցության զարգացման համար։ Դե ինչ, մարզի 90 համայնքում այսօր տեղի ունեցան տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ, որոնք անշուշտ մեծ նշանակություն ունեն քաղաքական տեսանկյունից։ Ինչու էին, սակայն, այս իրադարձությունները վրիպել բազմաթիվ քաղաքական ու հասարակական ուժերի աչքից, դժվար է ասել։ Փաստն այն է, որ այսօր ձևավորվել է խոշորացված 10 համայնք, հետևաբար նաև ընտրվել է նույնքան համայնքապետ, որոնց հետ բնակիչները իսկապես մեծ հույսեր են կապում։ Հույս այտնենք, որ մրցակցության բացակայությունը ընտրված համայնքապետերին թևեր չի տա և նրանք կաշխատեն բարեխիղճ և հանուն հասարակության շահերի։ Սարգիս Գոքորյան, մոլորակ։ Ալավերդու խոշորացված համայնքների ավական ու անդամ Արթուր Խառատյանն ընտրվելու կապակցությամբ շնորհակալություն է հայտնել քվեարկողներին։ Շնորհակալություն յուրաքանչյուրի ձեր մեծ ներդրման ու Ալավերդու ընտրություններին ակտիվ մասնակցության համար։ Համոզված եղեք, որ ձեր քվեն ծառայելու է մեր բոլորիս բարեկեցության ապահովման գործին։ Իմ թիմը դուք եք, Ալավերդի խոշորացված համայնքի բնակիչներից յուրաքանչյուրը, և մեր միասնության շնորհիվ տարած այս հաղթանակը սկիզբ է դնելու ավելի մեծ ու բարի գործերի կատարմանը։ Ալավերդի խոշորացված համայնքի ավական ու անդամ Արթուր Խառատյան։ Կյանքից հեռացել է ՀԽՍՀ ժողովրդական արտիստ, Ալավերդու պատվավոր քաղաքացի դերասան Վոլոդիա Գրիգորյանը։ Նա աշխատել է Ալավերդու Ստեփան Ավանի, այնուհետև Երևանի պատանի հանդիսատեսի թատրոններում։ Գրիգորյանը դերասանական գործունեությունը շարունակել է Վանաձորի Հովհաննես Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնում, որտեղ խաղացել է շուրջ 50 տարի։ Հիմնադրել է Հայաստանի թատերական գործիչների Լոռու մարզային բաժանմունքը և դրանից դրամատիկական ստուդիան։ Եղել է թատերական Լոռի փառատոնի հիմնադիրներից։ Վոլոդիա Գրիգորյանի հոգեհանգիստը կկայան
կունենա նոյեմբերի 7-ին Վանաձորի Միջուրինի 20 հասցեում։ Իսկ հուղարկավորությունը նոյեմբերի 8-ին ժամը 14:00-ին Վանաձորի Հովհանես Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնում։ Թողարկման այս հատվածում Blitz News մոլորակի լրագրողական թիմի կողմից։ Սիրիական բանակի մարտիկները եւ շիա աշխարհազորայինները հասել են Իրաքի հետ սահմանին եւ գտնվում են Բուքեմար քաղաքի 30 կիլոմետր հարավունկած շրջանում, որը իսլամական պետություն խմբավորման ահաբեկիչների վերջին հենակետն է։ Զորքերը մոտենում են սահմանամերժ շրջանում գտնվող Աքար նավթի հանքավայրին, ավելի վաղ նրանք գրավել էին նավթի պոմպամղման T2 կայանը։ ԱՄՆ-ն Հարավային Կորեան ու Ավստրալիան երկու շաբթի համատեղ ռազմածովային զրավարություններ են սկսել հարավկորեական Չեջուդո կղզու մոտակայքում։ Զրավարություններին կմասնակցեն առաքնյա պարեկային ինքնաթիռները եւ ուղաթիռները։ Վիետնամի կենտրոնական հատվածին պատուհասած դամրի թայֆունի հետևանքով վերջին 3 օրվա ընթացքում 44 մարդ է զոհվել եւ 19-ը համարվում է անհետ կորած։ Իրաքյան Քիրկուկ քաղաքի շիական մսկիթներից մեկի վրա հարձակում է տեղի ունեցել, որի հետևանքով մահացել է 5 մարդ, առնվազն 20-ը վիրավորվել են։ Հարձակումն իրականացվել է երկու մահապարտ գրոհայինների գործի դրած պայթուցիկների միջոցով։ Գիտնականներն ուսումնասիրել են Լեհ մեծ կոմպոզիտոր և դաշնակահար Ֆրեդերիկ Շոպենի կոնյակի լուծույթի մեջ պահվող սիրտը, ինչի արդյունքում պարզել են նրա մահվան իրական պատճառը, ըստ որի Շոպենը մահացել է ոչ թե տուբերկուլյոզից, այլ դրա հետևանքով առաջացած պերիկարդիտից, սրտակրանքի բորբոքում։ Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախումբն այս ամսվա ընթացքում հյուրախաղերով հանդես կգա Իսպանիայում և Գերմանիայում։ Համերգներին կհնչեն Խաչատրյանի, Շոստակովիչի, Բորոդինի, Գլազունովի ստեղծագործություններից։ Գերմանիայում Յենայի ֆիլհարմոնիկում նոյեմբերի 25-ին կկայանա Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախմբի և Յենայի ֆիլհարմոնիկի միացյալ համերգը։ Նիսի հարցակվող Մարիո Բալոտելին պատահմամբ հարվածել է իր թիմի մարզիչներից մեկին ֆրանսիական լիգայի առաջին 12-րդ տուրի Դիժոնի հետ տնային խաղում։ Խաղի 89-րդ րոպեին իտալացի ֆուտբոլիստը կարմիր քարտ է ստացել եւ հեռանալով խաղադաշտից ուժեղ հարվածել է պահեստայինների նստարանի տանիքին, այնուհանդերձ հարված հասցնելով մարզչական շտաբի ներկայացուցիչներից մեկին։ Բալոտելիի 11 մետրանոցից խփած գոլի շնորհիվ Նիսն ընդհատել է ֆրանսիական լիգայի առաջինում առանց հաղթանակների 5 խաղի աշարքը։ West Ham United-ը մնացել է առանց գլխավոր մարզչի Սլավեն Բիլիչը պաշտոնանկի արվել, ինչի մասին հայտնում է ակումբի պաշտոնական կայքը։ West Ham United-ը վաստակած 9 միավորով գտնվում է վտանգավոր 18-րդ տեղում։ Բիլիչի հետով 2015 թվականից էր գլխավորում West Ham-ը, ակումբից հեռացել են նաև նրա 4 օգնականները։ Իսպանիայի ընթացիկ առաջնությունում մրցակցի դարպասին ամենաշատ հարվածը կատարել է կատալոնական Բարսելոնայի արգենտինացի հարձակվող Լիոնել Մեսին 69-ը։ Ոսկե գնդակի հնգակի Դաֆնեկիրը խփել է 12 գնդակ եւ գլխավորում է ռմբարկուների ցուցակը։ Հարվածների քանակով երկրորդ տեղում է գտնվում Մադրիդի Ռեալի պորտուգալացի հարձակվող Կրիստիանո Ռոնալդոն 48։ FIFA-ի վարկածով աշխարհի լավագույն ֆուտբոլիստն Իսպանիայի ընթացիկ առաջնությունում դարձել է ընդամենը 1 գոլի հեղինակ։ Հերոնոսում կկայանա շախմատի Եվրոպայի թիմային առաջնության եզրափակիչ տուրը։ Հայաստանի տղամարդկանց հավաքականը կխաղա Սերբիայի թիմի հետ։ Վերջին տուրում կանանց հավաքականի մրցակիցը ժամկետից շուտ չեմպիոնական տիտղոսը նվաճած Ռուսաստանի Ինդրանին է։ Ճապոնացի ինժեներները յուրահատուկ դիրիժաբլ են ստեղծել։ Մասնագետները հայտնել են, որ առաջին տիեզերական թռիչքը կիրականացվի 2018-ին։ Նավը դեռևս 2 տարի առաջ է կառուցվել, այս ամբողջ ընթացքում այն բազմաթիվ փորձարկումներ եւ թեստեր է անցել։ Կայրեն պաշտոնական բողոքի նոտա է հայտնել Մեծ Բրիտանիային, Գերմանիային, Հոլանդիային, Իտալիային եւ Կանադային, կապված նրանց կողմից եգիպտացի իրավաբան Իբրահիմ Մեթֆայի ձերբակալության մասին լուրի շրջանառության հետ։ Կահիրեն այդ լուրի շրջանառությունը դիտարկում է որպես ակնհայտ եւ անընդունելի միջամտություն Եգիպտոսի ներքին գործերի եւ երկրի դատական համակարգի աշխատանքին։ Սաուդյան Արաբիայի հարավարևմուտքում Յեմենի սահմանից ոչ հեռու Կիրակի օրը ուղղաթիռ է կործանվել, որում գտնվել են Սաուդյան Արաբիայի արքայազն ու բարձրաստիճանային պաշտոնյաներ։ Առնվազն 26 մարդ է զոհվել ԱՄՆ Տեխաս նահանգի եկեղեցիներից մեկում կիրակնորյա միջոցառման ժամանակ հնչած կրակոցներից։ Օրվա լրահոսից այսքանը, հաջորդիվ եղանակային կանխատեսումներն են, որը կներկայացնի Անի Անդրեասյանը։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, ցտեսություն եւ ամենայն բարիք։ Եղանակի տեսության աջակիցն է Evalden ստոմատոլոգիական կլինիկան։ Բարև ձեզ։
Հանրապետության տարածքում նոյեմբերի 7-ին, ինչպես նաև 9-ին և 10-ին սպասվում է անձրև շրջանների զգալի մասում։ 8-ին և 11-ին սպասվում է առանց տեղումների եղանակ, քամին արևմտյան 3-ից 8 մետր վայրկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանը 7-ի գիշերը կբարձրանա 2-ից 3 աստիճանով, 9-ից 3-ը նույնքան էլ կնվազի, այնուհետև էապես չի փոխվի։ Լոռու մարզում կդիտվի ջերմաստիճանի զգալի բարձրացում, գրանցելով միայն դրական ջերմաստիճան, բայց տեղումներ կդիտվեն ամենուրեք, ավելի մանրամասն ըստ քաղաքների։ Տաշիրում կդիտվի 5-ից մինչև 15 աստիճան տաքություն։ Առավոտյան սպասվում են տեղումներ, իսկ կեսօրին և երեկոյան միայն անպամացություն։ Ալավերդիում կանխատեսվում է գիշերը 9-ից 3-ը 16 աստիճան տաքություն։ Տեղումները սպասվում են միայն գիշերը, իսկ ցերեկվա ընթացքում կդիտվի անպամացություն։ Սպիտակում կգրանցվի 6-ից մինչև 15 աստիճան տաքություն։ Գիշերը սպասվող տեղումները կշարունակվեն նաև առավոտյան և կեսօրին, բայց երեկոն կլինի միայն ամպերի առկայությամբ։ Ստեփանավանում ջերմաստիճանը կլինի գիշերը 6, ցերեկը 16 աստիճան տաքություն։ Այստեղ նույնպես գիշերային անձրևը կշարունակվի առավոտյան, իսկ կեսօրին արդեն սպասվում է միայն անպամացություն։ Վանաձորում նոյեմբերի 7-ին կդիտվի 10-ից մինչև 19 աստիճան տաքություն։ Ամբողջ օրվա ընթացքում մարզկենտրոնում երկինքը պատված կլինի ամպերով, գիշերը և առավոտյան սպասվում են տեղումներ։ Երևանում կանխատեսվում է 5-ից մինչև 18 աստիճան տաքություն։ Մայրաքաղաքում ամբողջ օրվա ընթացքում կդիտվի միայն անպամացություն, առանց տեղումների։ Աշխատանքային շաբաթն արդեն ընթացքի մեջ է։ Հաճելի շաբաթ բոլոր աշխատողներին և ոչ միայն նրանց։ Ցտեսություն։